Մարմնավաճառության նախականգման նպատակով ոստիկանությունը պարբերաբար ստուգայցեր է անցկացնում մարմնավաճառների հնարավոր հավաքատեղիներում։ Հերթականն իրականացվեց սեպտեմբերի լույս 15-ի և 16-ի գիշերը։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության ենթակա ստորաբաժանումների, այդ թվում բարեկապակետային ծառայության գնդի աշխատակիցները, իրականացրած միջոցառման ընթացքում Երևանի տարբեր վարչական շրջաններում հայտնաբերել են պորնոգությամբ զբաղվելու մեջ կասկածվող ընդհանուր 28 հանձի։ Միջոցառման խնդիրն է արգելել մարմնավաճառներին հավաքատեղիներ ստեղծել։ Այդ վայրերում նրանք ու այցելուները աղմուկում են, հայհոյում, վիճում, խախտելով հասարակական կարգը, անհարմարություններ պատճառելով հարակից շենքերի բնակիչներին։ Այս ուղղությամբ ոստիկանության աշխատանքները շարունակական են։